Գևոր ջան, այ ասում ես Նիկոլը ավելի շատ է Հայաստանը սիրում, քան Քոչարյանն ու Սերժը։ Ճիշտ։ Այո, իմ մոտ այդպիսի մեծ տպավորություն կա։ Դες մի հատ միտքս վերջացնում։ Ես Քոչարյանն է չեմ այդքան տեղ տվել, Սերժին է։ Իրանք այդ թերությունները ունեցել են, բայց իրականությանը որ նայենք 30 տարի արցախցիները շատ լավ են ապրել, արցախցիները դաժե ես այդ ինչ ասում եմ, փաստերով եմ ասում, ով որ կարա իմ խոսքին է չհավատա, այդ իր կարծիքն է, ով է հավատում է, օքեյ է։ Արցախցիները դաժե իրանց երեխեքին անչափած գրանցել են վայենի 700,000 դրամ փող են ստացել։ Ինչ։ Ես քեզի ախպեր ասում եմ, մի խնդա։ Լսի, հետո է 700, ես 100,000, 103,000 դրամ եմ ստացել։ Նայ, ես այն որ փաստերով գիտեմ։ Փաստերով լսի ինչ եմ ասում։ Փաստերով Սերժի ժամանակ 103,000 է, Նիկոլի ժամանակ 300,000։ Ճիշտ ես ասում։ Նիկոլն է 700,000։ Միտքս վերջացնեմ։ Արցախցիները շատ լավ են ապրել, շատ։ Հայաստան, մի րոպե, Հայաստանի ժողովրդից է լավ են ապրել, էդի Քոչարյանի վաղտով ու Սերժի վաղտով։ Ինչ ուզեցել են անեն, թե Ղարաբաղի մեջ, թե Հայաստանի մեջ։ Արել են, ինչ ուզեցել են արել են, շատ լավ է ապրել են։ Ամերիկաներում է տներ ունեն, սաղն է լավ դզված են, լսի։ Հիմա դուք որ 30 տարի լավ ապրել եք, ախպեր։ Հիմա ոնց եղավ որ Նիկոլը եկավ Արցախը տվեց, Արցախը եղավ քո համար, Նիկոլ եղավ քո համար լավ ղեկավար, Քոչարյանն ու Սերժը չէ, այս հարցից կարաս պատասխանես։ Դե սխալ հարց է տալիս թե պատասխանի։ Ես պետք է համաձայնեմ, որ Արցախը տվել են, թե Արցախը կորցրել են։ Եվ Արցախի կորուստի պատմությունը, դա ես ասում եմ, տասնամյակների պատմություն է, եւ ունի լիքը պատճառներ, որ կորցրել են։ Ես դնեմ այս կես գիշերը պատմեմ քեզ թե 94 թվականից կողմ ինչեր են արել։ Դեն կորցրել, տվել են, ես էլ ասում եմ։ Պարոն Գոնսալես, Արման ջան, դու էլ տվողին կողքը կանգնած ես եղել, բանը մոմը պահել ես։ Չէ, ախպերս, Աստված չանի, ես դες գործողությանը մասնակցեմ։ Մի րոպե, մի հատ բան եմ ուզում ասեմ, էլի։ Այ կոմենտների մեջ է կարծիք եք արտահայտում, ասում եք Նիկոլն է տվել լուրջ, լավ, սենց ասեմ։ Եթե ես ստանձնում եմ ինչ-որ մի պաշտոն, չէ, դրա պատասխանատուն ես եմ։ Ճիշտ է։ Նիկոլը որ եկավ իշխանության, Նիկոլի հնարավորությունները անցայրացի շատ մեծ էր։ Ինքը ճիշտ Կներես, ես չգիտեի, բայց ապրես Գոնսալե, մոռացել եմ, անծայրացի, Վաշինգտոնել էր հարցնություն։ Էլի, չէ, ուրիշ իմաստով եմ ասում, հետ առնով։ Արցախի հարցը Վաշինգտոն, Փարիզ, Մոսկվա։ Միտքս ընդհատում ես, չես թողում։ Ախր դու քաղաքականությունից 600 կիլոմետր հեռու ես։ Միտքդ քիչ պիտի ընդհատեմ, ասում ես Նիկոլը անծայրացի հարցը։ Ախպեր, ուրիշ բան էի ասում շարունակությունը, Այ խնդիրը դրա մեջ է։ Շարունակությունը լսես, ինքը որ եկավ իշխանության, ինքը ամեն հնարավորությունները ուներ։ Ինքը կարող ոչ մի րոպե էլի ախպեր։ Հա, դե պարզաբանի էլի։ Դե հիմա տակից խնդում եմ, որովհետև գուլատ են անում, լավ են անում։ Գոնսալես, քեզ ես չծեցի ասի մի խորացի, մի բանը որից տերիա չէ։ Միտքս։ Նայ, ախպերես։ Հիմա այս մարդը որ եկավ հեղափոխություն արեց։ Ինքը կար, չէ, Լևոնին Քոչարյանին, Սերժին, Կաթողիկոսին, նստներ, նախքան պատերազմը։ Ու դեմները դներ։ Արցախի հարցը ոնց եք լուծելու։ Հիմա ես այս հարցից դու պատասխանի, ինչի այդ բանը չարեց։ Հիմա ու զարմանում եմ, այսին վերջի ասածը, ի՞նչն է խնդալու։ Եթե դու ես ղեկավարը, քո էֆիրի տերը դու ես։ Հիմա քո էֆիրի տերը դու ես։ Այդ բաց թողումները դու ես թույլ տվել, չէ՞ որ ելնում է։ Չեղավ դրա պատասխանատուն դու ես։ Իմ էֆիրի տերը ես եմ, բայց Արցախի հարցի տերը Երևանը չէր։ Եթե դու ասես խափում ես Գևորգ Երևանն էր, ես քեզ կասեմ քո սիրելի Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Արցախի հարցի տերը հայերն են եղել, որը որտեղ չեն եղել։ Դե լավ, ես էմոցիայեք եւ կենասներ չեմ ասում, Արման։ Ես քեզ լուրջ ռեալ պոլիտիկան եմ բացատրում։ Արցախի ասում ախպեր Գևորը, այդ հարցը ախպեր Հայաստանում չէր, ապեր։ Հայաստանում չէր, եթե Հայաստանում գտնվեր Քոչարյանը առաջինը կլուծեր կամ 100%։ Всё, անցանք, երջոյին խոստվեք, թող երջան խոսի, էլի մեզ հյուրա։
Բարի երեկո բոլորին, Գևորգ ջան, ես շատ կարճ լինեմ կոնտեքստում, ուզում եմ ողջունել Գոնսալեսին, եղբայր անգամ չեմ սպասի քո արձագանքին, բայց քանի որ ես ինքս Արցախցի եմ ու երկար տարիներ ծառայել եմ Արցախում, եղբայր այդ անպագորգոր հայտարարությունները որ կատարում եք, որ վճարվել է իբր մարտիկ եղե գրանցը եւ որպես պայմանագրային ստացել է 700,000 աշխատավարձ, կխնդրեմ հրապարակեց մեկ փաստաթուղթ կամ բերեց այստեղ մեկ մարդու ով որ այդպեսի գումար ստացել։ Եվ երկրորդ մասը Արցախահայությունը որ տենց այստեղ մեր տեղացի հայերի կարծիքով որ գերազան լավ են ապրել, մարդիկ բարից ամենաբունի մասով քարից հաց են քամել։ Նիկոլից ժամանակա 450 տարի ինչ էլ կներես Հիմա մի հատ հարց տամ էլի։ Ես Ստիվը Նիկոլի մի րոպե ասեմ։ Ես ինձ չեմ համարում, ես իմ ձևի խելացի։ Եթե ինչ որ մեկը կա, որ կային անձի ճիշտը բացատրի իրականությունը, ես էդի լսելով կընդունեմ, մի հատ ներողություն կխնդրեմ։ Հիմա իրականությունը Գևորգ ջան թույլ տաց մի հատ ներողությունից 469 հոգի մարդ կա, քան որ հայտարարությունա տարածել Արցախահայերը լավ են ապրել, ես ասեմ ու իջնեմ ու բարի գիշեր մաղթեմ բոլորին։ Գոնսալես ջան, իրականում 2020 թվականի պատերազմից հետո, երբ որ կար Արցախ վերադարձ ծրագիրը, նաև այդ ծրագիրը ազդեց պաշտպանության բանակի վրա։ Եվ այդ ժամանակ հավելավճարներ ավելացվել եւ Պարեստային վճարներ, որը բերեցացել շարքային կազմի մինչեւ 375,000 դրամ Պարեստային աշխատավարձ։ Այդ աշխատավարձը վճարում են այն անձանց, այն առաջնագծի ծառայողներն, ովքեր կեթային կպային պայմանականորեն հաթերքի դիրքերը, որ ամենաբարձր դիրքերն է գամը եւ այլ։ Դա միայն մի զորամաս այդ գումարը ստացել, դա եղել է Մարտակերտի 5-րդ պաշտպանականը եւ մի քանի փոքր այլ պաշտպանականներ, որը թվով քիչ էին, բայց որ ասում եք ամբողջ Արցախում բարձր է վճարվել, դա իրականությանը չի համապատասխանում եւ ոչ մի արցախցի հասարակ ժողովրդի մասնակցողը երբևիցե ոտը գցած չի ապրել, մարդիկ տանջվել են, առավել շատ տանջվել են, մահվան հետ հավասար ապրել են։ Այլևս նման արտահայտություն որ կանեք, խնդրում եմ իրականության մեջ եղեք։ Շնորհակալ եմ բարի գիշեր։ Ես քեզի շատ հարգանքով լսեցի, հիմա մի հատ բան ասեմ քեզ։ Անունդ ո՞նց է։ Երջանիկ։ Երջանիկը Երջանիկ ջան։ Եղբայր ազգանունով դիմի, Սարգսյան ազգանուն։ Սարգսյան ջան, հիմա իմ մեղավորությունը որտեղ է, որ այդ ամեն ինչը որ ինձ ասել է, Արցախցի է ասել։ Եղբայր նորից եմ ասում, այդ մեր սրաշ սիրելի հայրենակցին վերստեղ հասկանանք մարդիկ քեզ ինչ ասել, դու ինչ ես ընկալել։ TikTok-ում ես իմ չկա, ես իրան ռեալ եմ տեսել։ Ես կարող եմ հենց հիմա իմ հեռախոսամարը տամ քեզ, իր այդ կապի հանես, խոսենք, ես քեզ ապացուցեմ, որ այդպիսի բան իրականության չի համապատասխանում։ Գոնսալես, դե մենք ենք ասում, Էլենա Ղարաբաղցի տակից Անդրին էլ է գրել, որ անեկդոտ մի պատմի, այդտենց բան չկա։ Ես էլ ասում, էդի սուտ է։ Ես 103,000 եմ ստացել Սերժի օրոք, իմ այդ նույն շտատի մարդիկ Նիկոլի օրոք 250, 230 թե 300 քանի հազար փող են ստացել։ Նիկոլը կրկնապատկեր երրապատկել է Ղարաբաղցի ծառայողների աշխատավարձը, բայց այսօր Ղարաբաղցիներ ավելի շատ են հայհոյում Նիկոլին, այդ մարդը քաղաքական պաշտոնյա է, քաղաքական ինչ հնարավոր բան ասես արել է, միգուցե ավելին կարար անել, բայց ես համեմատած Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի գնահատում եմ, որ Նիկոլը ավելի շատ է արել, որպեսզի թե Արցախը մնա։ Նիկոլը Արցախի արդյոք մեղավորություն չունի։ Ոչ չունի, ես ասեցի չունի, ես ասեցի ուղղակի ավելի շատ նրանք են մեղավոր, ավելի շատ վնաս են տվել Քոչարյանն ու Սերժը, քան թե Նիկոլը։ Նիկոլը եկել է արդեն ժառանգություն ստացած մի վատ վիրավիճակ։ Հիմա Նիկոլից հետո ես կերազեի օրինակ դու գայիր իշխանության կամ Երջոնգար կամ ես կամ Էմյուսը, ով որ ավելի լավը կլներ։ Ես չեմ ասում Նիկոլին պետքա պահենք ցմա։ 26 թիվն է, 31 թվին կգնաք ուրիշին կընտրեք, ում որ հարկ կհամարեք։ Իրանց մեղավորությունը գիտես ինչու՞մն է, որ 30 տարի կերեն ու Արցախի հարցը չեն լուծել։ Դե վсё, ուրեմն դե փակված է թեման։ Հիմա ես քո կարծիքն էի ուզում իմանալ։ Ո՞ր մասով։ Քո կարծիքով ով ավելի շատ մեղավորություն ունի այդ կորուստների համար։ Իհարկե ով որ ավելի շատ կառավարել է երկիրը։ Ամենաշատը կառավարել է Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը։ Լևոնին էլ եմ հանում մեջից, որտեւ Լևոնը հաղթանակած ժամանակների ղեկավարն է։ Ենթակա չի։ Օրինակ նայ, դու օրինակ պատկերացրա դու տիրապետում ես մի հատ բիզնեսի, հա, մի 20 տարի։ Այդ բիզնեսը ծաղկում է։ Ինքը կարա ընթացքում թերություն է ունենա։ Դու բախվես խնդիրների ինչ որ, չէ՞։ Քեզից հետո ինչ որ մեկն է գալի
ինչ որ մեկն է գալի։ Էդի պայելու փոխարեն ամեն ինչը կորցնում է։ Ու կորցնում է, գցենք թե այդ քո բիզնեսում աշխատում են 2000 հոգի, այդ 2000 հոգուն է կորցնում է։ Դու դրան ո՞նց ես նայում։ Օրինակ ինչքանով է բռնում մի վիճակ, երբ որ ես ասում եմ Արցախի հարցը Մի րոպե կներես, Ինչ զավոդ, այդ զավոդ չի Ինչն է սխալ։ Մի րոպե էլի։ Ինչն է սխալ օրինակ։ Դա դու զավոդի վրա Ինչն է սխալ օրինակ։ Սխալը զավոդի վրա է օրինակը բերում, բայց Արցախի պատմությունը զավոդի պատմություն չի։ Արցախի պատմությունը, ասում եմ, Մոսկվայից Վաշինգտոն, Վաշինգտոնից Փարիզ պետքա փնտրել։ Իսկ եթե ասեք չէ, ընդ չի Երևանը, ես դրա համար հակադարձում եմ ձեզ։ Եթե Երևանը, ուրեմն Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը պետքա լուծեին, ոչ թե ձգեին։ Դե ես հետ եմ ասում քեզ, իրեքն է թելություն ունեն, ախպեր որ Արցախի հարցը դա գեոպոլիտիկի հարց է, այսինքն գերտերությունները դե մեծ ազդեցություն ու ներգործություն ունեին։ Ус պահանջել Հայաստանի Հանրապետությունից, ուրեմն պետքա պահանջես առաջինը Ռոբերտ Քոչարյանից, հետո Սերժ Սարգսյանից, հետո նոր գաս Նիկոլի մոտ։ Ես Նիկոլին չեմ արդարացնում, ոչ էլ պաշտպանում եմ։ Ես ուղղակի ասում եմ Նիկոլը վերջին մեղավորն է ու ամենակիչ պատասխանատվություն է ունեցել, որովհետև Ռոբերտ Քոչարյանը Սերժ Սարգսյանը մարդը 10 տարի է ղեկավարել։ Նիկոլ Փաշինյանը 2 տարի է ղեկավարել։ Ըստ մաթեմատիկայի հաշվարկների 2 թիվը փոքր է 10 թվից։ Ուրեմն նշանակում է, որ 2 տարում չես կատարես այնպիսի հանցագործներ, ինչքան որ կարաս կատարես 10 տարում։ Ես ասեմ Նիկոլի սխալ է հարցում ինչն է։ Դե կասա, խնդիր չի, ես ոչ եմ ասի։ Որին եկավ իշխանության իր հնարավորությունները շատ էր։ Ինքը կար Լևոնին, Քոչարյանին, Սերժին, Կաթողիկոսին, Էթար վազից բռներ բեր նստսներ, ու ասել այս Արցախի հարցը որ դուք ինքը կար դաժե արխիվները անել, որ հիմա սա հանրայնացնում են թե ով ինչա կերե, ինչ են արել Արցախի հարցը ոնց են լուծել, ինչ ա եղել։ Ինքը կար բերեր նստսներ դեմը ու ասել հանրության դեմ է, ուղի եթերով։ Ու Արցախի թեմայով խոսար։ Տրամաբանական եւ գեղեցիկ միտք ես արտահայտում, միգուցե ես էլ համաձայնում եմ որ կար արտենց բանել, բայց եթե չի եղել այդ բանը, ուրեմն ինչ որ խոնչդոնտներ ա եղել, ուրեմն Ռոբերտ Քոչարյանն եւ Սերժ Սարգսյանը ցանկություն չունեն Նիկոլի հետ, որտեղ ուզում էին հենց այդ ինչ որ կատարվել է մեր գլխին, պետք է կատարվի։ Եթե ես մեռնեմ կյանքի, լսի։ Եթե ես եկել եմ, այդ ամեն ինչի պատասխանատվությունը ինձ վրան է բարդում։ Ես պարտավոր եմ իրաց վզներից բռնեի բերեի։ Չէ, հիմա էլ է վզներից բռնում տան, բայց ճիշտ ասած ներքին նախքին եւ նոր կայշխանություններ։ Մի րոպե, ոնց ցանկություն չեն ունեցել, որ խոսքի հայ ազգը պետք է ինձ մեղադրի այդ ամենը իրանց պատճառով։ Հա իրանց ինչ պետք չինա, դու գիտես Քոչարյանը գիշերը քունը չի տանում քո համար կամ արցախցիների համար։ Ես քիչ կկտրեմ, եթե Ռոբերտ Քոչարյանը մի գրամ մտածում է Արցախի հայության մասին, եթե մտածել, ինքը պետքա հերանեկարային ճիշտ հաշվարկներ, ճիշտ որոշումներ կայացներ, երբ որ արցախցին Արցախում ապրում էր։ Նույնիսկ 23 թվին բլոկադայի ժամանակները չի արել, որովհետև հավանաբար հավանականությամբ ինքը ուզում էր եւ սենս ուներ, որովհետև իսկապես Նիկոլի ասած 3000 հոգուս մարդ չէր հավաքում հրապարակում, ուզում էր 120,000-ը գային հրապարակ։ 120,000-ը Նես չի որ սա Ռոբերտ Քոչարյանը ասում ես ոչ թե պետքա բեր նստսներ իրանց դեմը, այլ պետքա նստսներ բանդ։ Բա Նիկոլն է մի հատ կապիկություն է Նիկոլն անում էլի։ Այս 8 տարի իշխանությանը բռնում նստսնում է փաստաբաներ դատը կրում են բաց են թողում։ Էլի հելում է այս ցույցերի ժամանակ, միտինգների ժամանակ մեն Նիկոլը մենակ մի բառ ասում։ Կզսնելու եմ, նստսնել, բա 8 տարի դու ինչ ես արել։ Ես ուղղակի ուզում եմ մի հատ հասկանամ, էլի քո այս էֆիրի իմաստը ո՞րն է, մեռնես։ Եթե հիմա չես գտնում կարաս դուրս գաս խես եկես դե։ Ես քեզ ուղղակի հարցնում եմ, ցավը տանը։ Մի րոպե Գևոր ջան, ստե մեզ էլա վերաբերում, որովհետեւ մենք էլ եք էլի։ Ախպերես կլինի Գևորի հետ եմ խոսում։ Չէ, Գևորը չի պատասխանում դրա, որովհետեւ եթե 460 հոգի մարդ անային, ուրեմն իմաստ կա հետաքրքրություն։ Ես ուղղակի նոր եմ տեսել քեզի ախպերես դրա համար հարցնում։ Հետևի իմ գործնեությանը դուրդ կգա լսի չէ ու դու իմաստը։ Գևոր ջան, մի րոպե էլի։ Ինչքան վաղ է էֆիրը նայում ես։ 5 րոպե է ախպերես։ 5 րոպե, այսինքն եթե 5 րոպե նայում ես հետաքրքիր է, չէ՞ քեզ։
Դե դրա համար աղբերս կլինի Գևորը, եթե Գևորը ասում է էֆիրի աղբերս մի վարքան։ Պատասխանել է։ Մի րոպե Գոնսալեսի ինձ գիտի ես վերաբերում հաշվի պատասխանել եմ։ Ինչի Աղբերի համար մաչը հասկացա, որտե քո էֆիրնա ասում ես իմ էֆիրնա, որտե պետք է ասում ես այդ Աղբերս ինձ Գոնսալեսի էլա ցավը վերաբերում, տանեմ, որտեղ մենք ենք ելնում ես էֆիր, դու ասում ես հոգնակ ես խոսում, այս քո էֆիրի իմաստը որ մեկն, այսինքն սաղը սելում մենք ստե անիմաստ ենք խոսում։ Բայց ով ասեց անիմաստ։ Չէ, իմաստ չես գտնում, քեզ եկես դե, եկել ես իմաստը Գևոր, մի րոպե էլի Գևոր։ Ես Գևորին եմ հարցնում, ասում եմ Գևոր Դե իմ հարցերին չես պատասխանում։ Աղբերս մի վարքան դու որ լսես ու Գևորի շատ տեղը ես եմ պատասխանում, աղբեր Գևոր քո տեղի ինքնա պատասխանում։ Հոգեբան եմ աշխատում, ստե հոգեկան շեղումներ, ուղեղի շեղումներ ունեցող մարդկանց վրա փորձարկումներ եմ անում, ուզում եմ դառնալ բանը, այն բժշկյանն ինչ էր, այն մոռացա, Այբոլիտը, հա, դոկտոր Այբոլիտ եմ ուզում դառնալ։ Всё, դալշ էլ ինչ հարց։ Էդ էի քեզի ուզում հարցնել, իմաստը ո՞րն է, մեռնեմ։ Всё, իմաստը գտար հիմա։ Ես միշտ գտել եմ իմ իմաստը։ Ժողով, տեսօր Կիրակի, հա։ Всё, բարի գիշեր, դե լավ, հա։ Բարի գիշեր։ Բարի գիշեր, հաջողություն։ Բարի գիշեր։ Այ շողոր ջան, ես ինչ է տակիր, բայց ուժեղ հարցեր։ Ես արդեն ուզում եի զանգեի բանալի ասեմ, մարդը։ Գևոր ջան, որ գալիս են քեզի տենց հարցեր են տալի։ Խելոք, գլուխդ կախ, սուսուփուս, պատասխանի մի հատ ներողություն խնդրի, որ էֆիր անելուց սրանից հետո հարցնես, ինչ ձևի պայես քեզի, ստե որ խլես չի ելնում, իրար մեր չեն քֆրում, իրար գերեզմաներ չեն քֆուր չեն տալի, վատ էֆիրա, որտեղ որ ընդ խլեշնոցակ, Սանչուր ջան։ Ընդ ոչ մեկ, կրկնում եմ ոչ մեկ, դուղ չի անի ելնի վերև ասի, ես ինչ եք անում, ես ձեր արածի իմաստը որ մեկն է։ Լավ, Գոնսալես ջան, ճիշտ ես, շատ ճիշտ ես, 100%, դե դու էլ իջի։ Դու անշապ ես քիշն եմ ապե բանը ոնց էր կան ասեմ։ Ես ինձ դու չեմ տա իջնեմ, դու անի ախպերս։ Սիրտազա կապրիզա։ Ես քեզ կհանեմ։